Ես կուզեի հարցնել շարունակությունը իրականում որոշ ուղղությամբ ասացի, ասացի պահպանության դասագիրք չկա, երկու հարցում եմ. Ինչ ու՞չ ու՞ դասագիրքը դատապանակներին անցնելու համար, եթե նախորդ տարիներին եղել է, ինչ ու՞ ինչ խնդիր է դասագիրքերի առաջացել, որ 10-րդ դասագիրքը բացակայում է, եւ երկրորդ հարցը կրկին ծնողների դժգոհության ներկապված, նրանք ասում են, որ մարմինի երկրորդ դասագրքում, երկրորդ դասարանի ներառված է թուրք հեղինակի պատմված, որը ևս իրենց դուր չէր եկել։ Այս երկու հարցերը եթե կարելի ուրեմն ձեր վերջին հարցը մի հարց է, որը որ հիմա որ մի քիչ այնպես մի քանի հավելյալ հարց տամ, ասենք օրինակ կարող եք ինձ այդ հեղինակի անունը ասել։ Ֆելիդոն Մորալ։ Ուրեմն այն ինչ որ դուք վկայաբերում եք, այդ մասին խոսակցություն եղել է դեռևս անցյալ ուսումնական տարվա ընթացքում եւ շատ մանրամասն պարզաբանում է տրվել այդ հարցին գրքի հեղինակների կողմից։ Եվ ես ձեզ խորհուրդ եմ տալիս այդ պարզաբանումը նայել, որովհետեւ հեղինակները շատ մանրամասն այդ հարցին անդրադարձել են։ Ինչ վերաբերում է նրան, որ պատմության դասագիրք ինչու չկա, որովհետեւ նոր չափորոշիչ է ներդրվել եւ այդ նոր չափորոշչին համապատասխան դասագիրք չի երաշխավորվել, հետեւաբար ուսումնական նյութերով են կազմակերպում այդ մեկ առարկայի դասընթացը։ Նորի մրցույթը հայտարարված է եւ երբ որ մրցույթով կունենանք երաշխավորված դասագիրք, ինքն էլ կներառվի։ Շատ բարի, ինքը շատ լավ։ Գիտեք, ձեզ այս ուսումնական տարվա ճշգրիտ տվյալները տալու համար պետք է խնդրեմ, որ սպասեք ևս շուրջ մի 10 օր, որովհետև հիմա դպրոցները իրականացում են դասաբաշխումները, վերջնական տվյալներն են մուտքագրում, որի վերջնաժամկետը սեպտեմբերի 16-ն է, եւ արդեն սեպտեմբերի 16-ից հետո մենք ունենանք ամփոփ տվյալներ այս պահին, ուրեմն նաև թափուր տեղերի վերաբերյալ, որը սիրով ձեզ կտրամադրենք։ Ասեմ, որ իրականում թափուր տեղերի որոշակի թվականակ փոփոխական է, այսինքն մենք պետք է հասկանանք, որ համակարգում կա շարժունություն, միշտ որոշ թվով ուսուցիչներ դուրս են գալիս, մրցույթներ են համալրվում եւ դրանց որոշակի քանակ անընդհատ համալրվում է։ Մենք պիտի ավելի շատ խոսենք ուսուցչական այն թափուր տեղերի մասին, որոնցով պարբերաբար մրցույթ է հայտարարվում, բայց համալրում չի լինում։ Նրանք տարեկան շուրջ 600-ից 700-ն են լինում եւ հիմնականում վերաբերում են այն առարկաներին, որոնք ունեն քիչ ժամանակ եւ ուղղակի մարդիկ, օրինակ կերպարվեստի տեխնոլոգիայի ժամերը, որը շաբաթական քիչ ժամանակ է, մարդիկ շատ շահագրգիռ չեն, փոքր բարձրացում է ստացվում փոքր ժամանակի պարագայում այդ աշխատանքը վերցնել եւ այն առարկաների, որով մասնագետներն են քիչ եւ բնագիտական առարկաները այդ առարկաների շարքում էին, ֆիզկուլտուրայի ուսուցիչների խնդիրն է ավելի լուրջ եւ հիմա նաև այս վերջի փոփոխություններով, որի մասին ես նշեցի, այս շուրջ 3000-ից ավել ուսուցիչների մի զգալի մասը գրանցվել է հենց իմ նշած ուղղություններում, այսինքն բնագիտական առարկաների, ֆիզկուլտուրայի ուսուցիչների թիվ ենք նոր գրանցել, ինչը շատ ավելի դրական է։